Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բարև, սիրելի հայեր։ Եկող օրերուն մինչև մայիս 4 եւ 5, ուր Երևանի մէջ տեղի պիտի ունենայ Եվրոպական քաղաքական համայնքի այդ համաժողովը, տարբեր զարգացումներ տեղի պիտի ունենան կամ իրադարձություններ տեղի պիտի ունենան, հատկապես Բաքվի մէջ հայ պատանդներու ազատ արձակման ուղղությամբ եւ արցախահայերու հիմնական իրաւունքները եւ իրենց վերադառնալու իրաւունքի վերաբերեալ։ Այս առումով շատ կարեւոր կ'ուզեմ գործնական պատգամ մը ձեզի տալ, որ այս առիթը չփախցնենք։ Այս իմանալով Free Armenian Hostages շարժումի անունով Հայաստանի մէջ բոլոր քաղաքական կուսակցություններուն նամակ մը ուղարկեցի իմ անունովս, բայց ստորագրված, որ կը հրաւիրէ այդ օրերուն, ուրեմն, բողոքի, քաղաքակրթված բողոքի ցոյցեր կատարել։ Շատ կարեւոր է, արցախահայությունը իր խօսքը պիտի ըսէ այդ օրերուն եւ իրենք մեյդան պիտի իջնեն, իրենք, վստահ եմ, իրենց ըսելիքը պիտի ըսեն շատ տարբեր ձեւերով եւ շատ կարեւոր է մենք համայն հայությամբ այդ իրենց խօսքը լսելի դարձնել եւ միանալ։ Ապակեդրոնական, քաղաքակիրթ, բայց վճռականօրէն, եւ ատիկա մեզի յաջողութիւններու պիտի տանի։ Ես կրնամ վստահեցնել, եթէ այդ տեղի ունենայ։ Օրինակ, ամէն մէկ կուսակցութիւն մը, որ իսկապէս մտահոգուած է եւ սրտին դրած է այս հիմնական հարցը, կրնայ մէկ եւրոպական դեսպանատուն մը ընտրել եւ անոր դիմաց կազմակերպել իր ցոյցը կամ իր բողոքը, եւ շատ կարեւոր է այդ ապակեդրոնացած բնոյթը ունենայ։ Անհատները կրնան միանալ շատ ստեղծագործ ձեւերով, կրնան երգիչներ, կրնան, ուրեմն, յայտնի դէմքեր իրենց անհատական մասնակցութիւնը ունենան տարբեր վայրերու մէջ, խօսքը բարձրացնելով արցախահայերու իրաւունքները։ Արցախցիները, ես գիտեմ, տեղեակ եմ, որ իրենք տարբեր տեսակի միջոցառումներ պիտի ընեն եւ այդ ուղղությամբ աշխատանք ալ կը տարուի։ Քաղաքական գետնի վրայ արդէն աշխատանք տարուած է Եվրոմիության տարբեր տեսակի շրջանակներու մէջ, Գերմանիայի մէջ, եւ այդ առումով այս վիդեոյի մէջ պիտի չխօսիմ, պիտի կեդրոնանամ հիմա շատ կարեւոր ինչ ընելիքներ կան։ Ուրեմն, հեշթեգներու կարեւորութեան մասին ալ կ'ուզեմ անդրադառնալ։ Ես այդ հեշթեգները այս վիդեոյին տակը պիտի դնեմ, որ անպայման գործածուի, ուրեմն, EPC, European Political Community հեշթեգը եւ պաշտօնական հեշթեգը եւ Free Armenian Hostages եւ EU Respect EU Rights։ Աս հեշթեգները շատ կարեւոր են, որովհետեւ միջազգային մամուլը եւ այդ ամբողջ պատվիրակությունները այդ հեշթեգները պիտի տեսնեն սոցցանցերու մէջ։ Ուրեմն, այդ օրը շատ կարեւոր է, որ մենք ունենանք մամուլը գետնի վրայ եւ միջազգային մամուլն է։ Եթէ Սփիւռքի մէջ կապեր ունիք գրողներու, ժուռնալիստներու հետ, տարբեր երկիրներէն, մանաւանդ Եվրոպայէն, իրենց կապուեցէք, այսինքն մէկ աշխատանքի մէկ ձեւ մըն է, որ իրենք այդ օրը ներկայ ըլլան։ Մենք այդ օրերուն շուրջ զարգացումները տեղեակ պիտի պահենք, այս էջին կրնաք հետեւիլ, Free Armenian Hostages էջին եւ ուրիշ էջեր, ինչ գործեր եւ ինչ մասնակցություններ մարդիկ կրնան ունենալ։ Բայց նախօրոք այս լրագրողներուն հարցը շատ կարեւոր է։ Հեշթեգները հիմակուընէ գործածելը, COP-ի ժամանակ մենք այդ փորձառությունը ունեցանք, երբ որ COP29 հեշթեգը գործածեցինք, hijack ըրինք ձևով մը, եւ ամեն մարդ պիտի տեսնէ, եւ արցախցի, արցախահայության հարցերը կրնանք հիմակուընէ արդեն դնել։ Շատ ուրիշ կարեւոր կետ մըն ալ, որ այս հիմնահարցերը, այսինքն պատանդներու հարցը, Արցախի հավաքական վերադարձի իրավունքը եւ արցախահայության ընդհանրապես իրավունքները, ուրեմն ցեղասպանություն ըլլալով տեղի ունեցածը, ասիկա միայն համահայկական օրակարգ չէ, այլ համամարդկային օրակարգ մըն է։ Եւ այս պէտք է պատգամը հասցնենք բոլոր այդ եվրոպացիներուն, որ այդ ատեն այնտեղ են։ Շատ-շատ կարեւոր է։ Մենք իբր հայություն առիթը ունինք այս երկու թվականներուն հաղթանակ մը ունենալ եւ այդ հաղթանակին կարօտը ունինք հանուն իսկապես իրավունքի, արդարության, հանուն քաղաքակրթության եւ մարդկության իմաստով։ Նորէն պիտի շեշտեմ, անհատական մասնակցությունը, մտածեցէք դուք գետնի վրայ ինչ կրնաք ընել, տարբեր տեսակի ուրեմն գործողություններ կամ ակցիաներ պիտի ըլլան խաղաղ ձևով, եւ տեսէք դուք ինչ կրնաք ընել, երբ որ մանավանդ կեդրոնի մէջ ալ, եւ այս առումով նորէն քաղաքական կուսակցություններուն նամակ ուղարկուած է, որ իրենք իրենց մասնակցությունը բերեն։ Այս երեք հիմնահարցերով, որ կրնամ ըսել նորէն, ուրեմն պատանդներու հարցը, Արցախի տեղահանված, բռնի տեղահանված հայերի իրավունքները եւ միջազգային մարդու իրավունքների պարտավորությունը եւ Եվրամիության կանոնադրության պահպանման կարեւորությունը։ Այս հիմնական հարցերը պէտք է բարձրացնենք եւ 100,000 արցախցիներու կողքին, եթէ 100,000 Հայաստանի մէջ իրենց մասնակցությունը բերեն եւ 100,000 Սփիւռքի մէջ տարբեր ձևերով, ես կը վստահեցնեմ, որ պիտի շրջի ամեն ինչ եւ այդ ոգին պիտի ստեղծուի, որ պիտի պահանջատեր դառնայ այս իրավունքները արցախահայերուն լսելի դարձնել։ Այսիկա միասնականությունը մեկ մեծ ցույցը չեմ տեսներ իբր խելացի։ Մտածեցէք, ամեն մեկ, կոչ կ'ընեմ նորէն, ամեն կուսակցություն կրնայ մեկ, ուրեմն, դեսպանատուն ընտրել եւ այդ տեղ վճռականօրէն իր մասնակցությունը եւ խօսքը ըսել։ Ասիկա քաղաքական, գիտենք, ընտրություններ կան, քաղաքական հարց մը չէ ներքաղաքական իմաստով, ասիկա պէտք է համայն հայութեան մտահոգէ եւ գործի լուծէ։ Նորէն կ'ըսեմ, եկող օրերուն զարգացումներ պիտի ըլլան, աշխատանք տարուած է եւ հետեւեցէք այս էջին, այդ նորութիւններուն, տարածեցէք, միացէք, մտածեցէք, մաս կազմեցէք այն հաղթանակին, որ այդ օրերուն մենք կրնանք միասին աշխատանքով եւ վճռական եւ խաղաղ կերտել։ Շնորհակալութիւն։